պատժում է ապագան, ասել է Նժդեհը։ Ցավով պետք է նշեմ, որ այսօր իշխանության են մարդիկ, որոնք ստիպում են մեզ և մեր սերունդներին մոռանալ մեր ազգային պատգամները, հրաժարվել մեր ազգային մշակույթից և կրոնից։ Սակայն ի դժբախտություն մեր թշնամիների, ուրախությամբ կարող եմ նշել, որ նրանք չեն կարող մեր մեջ մարել նախնիներից ժառանգած պահանջատիրությունը, հայրենի հողի կանչը։ Ինչ վերաբերվում է խաղաղությանը, Նժդեհն ասել է. «Հայությունը մի օր պետք է ների թուրքերին, բայց ոչ թե նրանց առջև ծնկի եկած, այլ նրանց ծնկի իջեցրած»։ Այո, չկա մի մարդ, որ չցանկանա խաղաղություն, բայց մեզ համար կարևոր է ոչ թե պարզապես խաղաղությունը, այլ արժանապատիվ խաղաղությունը։ Խաղաղություն, որ չի գալիս թուլությունից, այլ ուժից։ Խաղաղություն, որ հիմնված է արժանապատվության և ինքնասիրության վրա, և այլ ոչ թե նվաստացման և հպատակության վրա։ Միայն այդպիսինը կարող է լինել մեր ապագայի խաղաղությունը։ Այսօր մենք, երիտասարդներս, պետք է ապացուցենք, որ արժանի ենք լինելու սերունդը այն, որ շարունակելու է մեր հերոսների